փող հավաքելու նոր տարբերակ է մտմտում կառավարությունը։ Ընդդիմության համոզմամբ մեր վարորդական իրավունքները համատարած կեղծ են, համատարած։ Պետք է վարորդների ատեստավորում անցկացնել։ Գործադիրի այսօրվա նիստին հայտարարել է Փաշինյանը։ Շատ լավ արդյունքներ կունենանք, երթևեկությունը կսկսենք ոտով քայլել նախ, առողջ ապրելակերպի կանցնենք, համաձայնեք։ Ընդդիմադիր падգամավորներն արդեն անվանել են մտադրությունը մարդկանց թալանելու նոր հանցավոր սխեմա։ Վճարել ատեստավորման համար, տուժ տուգանքի տակ ընկնել, հետո էլի վճարել նոր քննություն հանձնելու համար։ Որևէ մեկը կառավարության պատասխանատվությունը չի կարող նսեմացնել, հարցը այդ չի։ Կառավարությունը ամեն ինչի միշտ ամեն ինչի պատասխանատուն է։ Բայց մարդը բան է անում, խմում գնում է պատին տալիս է, 7-8 հոգի զոհվում է, դուրս է գալիս, ասում է, այսի երկիր չի ընդհանրապես։ Փաշինյանի ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ Հայաստանում վարորդների 95%-ը նորմալ քշել չգիտի։ Համատարած մարդիկ ղեկին նստում են դրա իրավունքը չունենալով։ Միայն թե ձուկն այս դեպքում էլ գլխից է հոտած։ Այլ կեղծ են։ Փաշինյանն ինքը վարորդական վկայականի համար քննություն չի հանձնել։ Ես բնականաբար կաշառք չեմ տվել, ես այն ժամանակ երբ որ ստանում էի հայտնի լրագրող էի, ես որ ծնկաչող աղաչ էի, ինձ չէին թողի, որ ես քննություն տամ։ Ես հələ բանին այդ տարածքին մի 300 մետրի վրա բերին իմ բանը տվին, ասին գնաց տեղից շուտ։ Գուցե հենց ինքը լինի առաջին ատեստավորվողը, թե չէ ստիպված նվեր ստացած վարորդական իրավունքով է վարում։ Ծաղրում օրինակ ման ավտոբուս վարողներին։ Ման ավտոբուսի վարորդը բանը ապակին սենդիչը ձեռն է։ Փաշինյանների ընտանիքում առհասարակ ուզում են հասկանալ, եթե հանրությունը հաշտ է գազ տվող վարորդների հետ, ինչու չպետք է հաշտ լինի գազ տվող կառավարիչների հետ։ Եթե կարելի է վարորդ լինել չիմանալով մեքենա քշել, ինչի չի կարելի լինել կառավարիչ չիմանալով կառավարել։ Հիմա էլ կան բարդ չի, մի ժամանակ էր որ պերվի կար, վտարոյի կար, տրեցի կար, հիմա չկա ոչի բան։ Դնում ես դեի վրա ու գազ ես տալիս, ինչքան գնացիր։ Եվ ուրեմն ինչ խնդիր։ Փաշինյանների ընտանիքում կարող են ավտոմեքենայի ղեկը անչափահաս աղջկան վստահել ու իրենց արդարացնել 10,000 դրամանոց տուգանքի կտրոն հրապարակելով։ Արփիշ Քեսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։